Հարգելի հյուրեր, Հայաստան կոմպոզիտորների միության սիրելի անդամներ, ողջունում ենք ձեզ հայ ժամանակակից երաժշտության 7-րդ փառատոնի փակման համերգի շրջանակներում։ Հարգելի հյուրեր, այսօր ավարտվում է հայ ժամանակակից կոմպոզիտորական արվեստի նվիրված փառատոնը, որի շրջանակներում ներկայացվել են հիմնականում պրեմիերաներ։ Շուրջ 3 տասնյակ ստեղծագործությունների առաջին պատառները երաժշտասերմանության են ներկայացվել Հանրապետության առաջատար երաժշտական կոլեկտիվների և բնակատարների, նաև հրաշալի դաղանդավոր երիտասարդ կատարողների և խմբերի կատարմամբ, ինչը էլ ավելի ունենեգացրել այս նախագիծը, իրապես ստեղծելով իրական և միասնական տոն բոլորիս համար։ Մեր այս համեստ գործունեությունն ու ծառայությունն առաջին հերթին ուղված է ի բարօրություն հայրենիքին։ Բոլորի սրտերը բապակում են մեր երկրի համար, իսկ աղոթքները վեր են բարձրանում առաջին հերթին իրենց կյանքը հայրենիքին նվիրած մեր եղբայրների, հայրերի, որդիների համար։ Ուստի խնդրում եմ 1 րոպե լռությամբ հարգենք նրանց հիշատակը։ Ներից բաղկացած բազմամովանդակ և բազմաժանր փառատոնը մեկնարկել էր մայիսին հուշ համերգով նվիրված Հարություն Դելալյանին և Ռուբեն Սարգսյանին։ 2-րդ համերգն էլ իրականացվել էր Դիլիջանի Էդվարդ Մյուզոյանի անվան կոմպոզիտորների ստեղծագործական տան Բեթհովենի անունը գրող համերգասրահում, որի շրջանակներում ելույթեր ունեցել Հայաստանի Պետական Ակադեմիական Երգչախումբը Հովհաննես Չեկիջյանի ղեկավարությամբ։ Փառատոնի 3-րդ համերգին ներկայացվել էր թվով 7 կոմպոզիտորների կամերային գործիքային, վոկալ գործիքային ստեղծագործություններ, որով էլ եզրափակվել են նախագծի գարգանային համերգաշրջանը։ Դե իսկ աշնանային համերգաշարի շրջանակներում տեղեր ունեցել կոմպոզիտոր Սոֆա Ազնաուրյանի մոնոօպերայի, Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը Հայաստանի Պետական կամերային նվագախմբի մասնակցությամբ, դիրիժոր Հարություն Ազմանյանի ղեկավարությամբ, հայ հեղինակների կամերային նվագախմբերի ստեղծագործությունների կատարումները, իսկ կոմպոզիտորների միության համերգասրահում էլ ներկայացվել էր խմբերքային երաժշտություն Նովա երգչախմբի կատարմամբ։ Այսօր այս երեկոյի ընթացքում ներկայացվող բոլոր ստեղծագործությունները Հայաստանում կատարվելու են առաջին անգամ, ավելին 4-ը առհասարակ հնչելու են առաջին անգամ։ Դե իսկ այսօր բեմում կլինի Հայաստանի Պետական Սիմֆոնիկ նվագախումբը, գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Սերգեյ Սմբատյանը։ Հարգելի հյուրեր, երեկոյի ընթացքում դիրիժորական վահանակի մոտ է Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ դիրիժոր Ռուբեն Ասատրյանը։ Իդեպ ում տարեդարձն է այսօր և մերձափարություններով և մեկ անգամ շնորհավորենք մաքրելով առողջություն և լավագույն բարիքները։ Նուբար Ասլանյան, կոնցերտ տրոմբոնի և սիմֆոնիկ նվագախումբի համար թիմ 2, մենակատար Կարապետ Հարությունյան, հայաստանյան պրեմիերա։
Thank you.
Thank you.
Thank you.